Հրապարակի էջերում կարդում ենք Հրաշտով Մասյանի լիազորությունները դադարեցնելու հարցի քվեարկության պատճառով ԵԽԽՎ հայաստանյան պատվիրակները ստիպված են լինելու գործողում ընդհատելու վերադառնալ, որ քվեարկության օր ազգային ժողովում լինեն։ Կիրակի օրը սեպտեմբերի 29-ին ԵԽԽՎ աշնանային նստաշրջանին մեկնած պատվիրակները պետք է վերադառնան շաբաթ օրը, քանի որ որպես կանոն պատվիրակությունը միշտ այդ գրաֆիկով է մեկնում։ Ազգային ժողովի կայքում էլ նշված է սեպտեմբերի 29-ից օկտեմբերի 5-ը ներառյալ Ստրասբուրգը կգործողվեն։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Լիլիթ Մինասյանը հաստատել է լուրը։ Էդմոն Մարուկյանից և Նաիրա Զորաբյանից հետաքրքրվեցինք, թե երբ են վերադառնալու, ասացին հոկտեմբերի 5-ին, շաբաթ օրը։ Մարուկյանին էլ հարցրեցինք, իսկ հնարավոր է, որ շուտ վերադառնաք։ Իսկ ինչու պիտի շուտ վերադառնանք, միշտ այդպես է եղել, այս անգամ էլ սովորականի պես մնալու ենք մինչև նիստերի ավարտը։ Հրապարակի տեղեկություններով պետական վերահսկողության ծառայությունը մի քանի օր է ստուգումներ է սկսել ազգային անվտանգության ծառայությունում։ Հրահանգված է ուսումնասիրել ԱԱՑ ֆինանսատնտեսական գործունեությունը և հայտնաբերել այնպիսի խախտումներ և չարաշահումներ, որոնք հիմք կհանդիսանան ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի դեմ քրեական գործ հարուցելու համար։ Պետական վերահսկողության ծառայության մամուլի խոսնակ Սեդա Աղաբեկյանը թերթի հետ զրույցում ասել է, որ բոլոր տեղեկությունները, որոնք հրապարակման ենթակա են, մենք հրապարակում ենք, որոնք հրապարակման ենթակա չեն հրապարակում, այսպես նման տեղեկատվություն ինձ չի տրամադրվել հրապարակման համար, ասել է մամուլի խոսնակը։ Իշխանությունները խիստ անհանգիստ են Հրաչ Թովմասյանի փակ գաղտնի ռեժիմով քվեարկվելի քրաժարականի նախագծի արդյունքների մասով, օրինագիծն անպայմանորեն կընդունվի, այդ հարցում կասկած չի կարող լինել, դրա համար գործընթացի մեջ ներառվեց ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը, վերջինիս ձայներով հնարավոր բացը փակելու համար։ Հարցն իմ քայլի դեմերն են, մոտ 15-ից 20 հոգի ֆրակցիայից կարող է դեմ քվեարկել, ինչ իշխանությունների համար շատ վիրավորական է, բայց քանի որ քվեարկությունը փակ գաղտնի է, ապացույցներ չեն ունենա, ուստի հատ-հատ բոլորից կանչում են, ինստրուկտաժ անում, մեկին ուժով, մյուսին սիրով, երրորդին հատ-հատայով, որ անպայման պետք է կողմ քվեարկել, որովհետև թիմի թասիբի պատվի հարց է։ Ընդ որում դեմերը ոչ այնքան Հրաչ Թովմասյանով, որքան թիմակիցներով կամ վարչապետի հետ հարաբերություններով են պայմանավորված։ Ինստրուկտաժն իրականացնում են Տիգրան Ավինյանը, Էդուարդ Աղաջանյանը։ Մշակվողների մեջ են Վարազդատ Կարապետյանը, Զոլյանը, Երջանիկը, Սոֆյան, Լիլիթը, Ստեփանյան, Աղազարյան, Հովիկը, Վերջինիս կանչել ասել են, այլևս չխոսել, ձեն ծպտունը չլսվի, լուր նստի տեղդ։ Իդեպ վերջին շրջանում Փաշինյանը սկսել է մի շարք գործիչների SMS-ների չպատասխանել, շփվում է միայն Մակունցի, Ռուբինյանի, Սիմիդյանի, Մխիթարի հետ, ոչ մեկին չի վստահում։ Մոտ մեկ ամիս առաջ սեպտեմբերի 2-ին Ամուլսարի գործով քնչական խմբի ղեկավար Յուրա Իվանյանի նկատմամբ ծառայողական քննություն նշանակվեց այն բանի համար, որ նա բնապահպանության նախկին նախարար Արամայիս Գրիգորյանի հորեղբորդին է, իսկ 2016-ին Գրիգորյանն է հաստատել հանքի շահգործման եզրակացությունը։ Պաշտոնապես ասվել է, որ քննությունը 10 օր կտևի և կպարզվի, Իվանյանը կաշկանդված եղել է քննության ընթացքում, 3 թերթը պարզել է, որ ծառայողական քննության ժամկետը երկարացվել է, դրա ցուցիչ ստուգումներ կատարելու անհրաժեշտության պայմանավորված